Եռակողմ համաձայնագիր Ագբակրեդիտ Ագրիկոլ Բանկի, Հայաստան համահայկական հիմնադրամի և ՅՈՒՆԻՍԵՖ-ի միջև։ Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքում կկառուցվի ներառական խաղահրապարակ։ Միջոցները կտրամադրվեն Վիզա բարերար քարտի միջոցով կուտակվող ֆոնդից։ Խաղահրապարակը կկառուցի ՅՈՒՆԻՍԵՖ-ը։ Երեք կողմերով համապատասխան համաձայնագիր կստորագրենք նոր նախաձեռնության, նոր համագործակցության վերաբերյալ, որով նախատեսում ենք ներառական խաղահրապարակ կառուցել Վարդենիսում երեխաների համար։ Այսպիսով ուզում ենք բոլորին պարգևել ուրախ մանկություն երեխաներին, անկախ ֆիզիկական հնարավորություններից։ Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկա Կարշամյանը խորհրդանշական է համարում այս միջոցառումն ու հույս հայտնում, որ գործակցությունը շարունակական կլինի։ Նաև ես կոչ եմ անում եւ քաջալերում եմ մեր հանրապետության բոլոր քաղաքացիներին ձեռք բերել այս վիզա բարերար քարտը, որը թե օգտաշատ է բոլորի համար եւ թե ամեն մարդ, ով ունի այս քարտը, ինքը ավտոմատ դառնում է, այսինքն ինքնաբերաբար ավելի շուտ դառնում է բարերար և ընդգրկվում է բազմաթիվ հրաշալի ծրագրերում, որոնք իրականացվում են Հայաստանում եւ Արցախում։ Եռակողմ այս գործակցությունը մեկ հիմնական նպատակ ունի՝ աջակցել երեխաներին, որպեսզի ունենան անհոգ մանկություն եւ հավասար պայմաններ։ Մենք որոշել ենք համատեղել մեր ուժերը եւ նպաստել, որ բոլոր երեխաներն ունենան հավասար հնարավորություններ։ Վարդենիսում ապրում է մոտ 3000 երեխա, որոնցից 44-ը ունեն հաշմանդամություն։ Եվ ես ուրախ եմ, որ հաջորդ տարի նրանցից յուրաքանչյուրը կկարողանա օգտվել խաղալու իր իրավունքից։ Բանկը վիզա բարերար քարտը թողարկում է 2012 թվականից Հայաստան համահայկական հիմնադրամի հետ համատեղ։ Անահիտ Ասատրյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։